Ստեփանոս նախավկայի տոնի նախընթաց օրը Սևանավանքում դպրական կարգի տվչություն էր։ Վազգենյան հոգևոր դպրանոցի երկրորդ լսարանի սաներից 20-ը Տեր Վարդան եպիսկոպոս Նավասարդյանի ձեռամբ դպրի աստիճան ստացան, իսկ չորրորդ լսարանի սաներից 15-ն արժանացան ուրարակրության։ Վարդան եպիսկոպոսը նախ Խաչաձև կտրեց դպիրների մազերը, դա խորհրդանշում է երկրային ցանկություններից հրաժարումը և նվիրումը Աստծուն։ Ընծայալները ծնկի իջած ընդունում են այն բոլոր իրերն ու ծիսական պարագաները, որոնք գործածելու իրավունք են ստանում այսուհետ. կարդալ առաքելական թղթերը, շարականներ երգել աղոտք կարդալ հիվանդների համար, զբաղվել եկեղեցու մաքրությամբ ու կարգապահական հարցերով. Իսկ ուրարակիրները դպրի պարտականություններից զատ կարող են նաև խնկարկել, քշոց կրել, ընթերցել ճաշու ավետարանն ու զգեստավորել պատարագչին։ Յուրաքանչյուր հոգևորականի համար այդ պահը պատասխանատվություն է, որովհետև նախ եւ առաջ իր անարժանության մեջ Աստուծո շնորհի փոխանցող մի անոթ է դառնում անձը, եպիսկոպոսը, և առաքելական շարունակականությամբ այդ իշխանությամբ է, որ կոչում է այդ ծառայության։ Սրբազան հայրը շնորհավորեց ներկաներին, մաղթեց ապրել Աստծո մտերմության և աղոթքի մեջ։ Դեկտեմբերի 25-ին դպրական տվչության արարողություն տեղի ունեցավ նաև Մոսկվայի Սուրբ Պայծառակերպություն եկեղեցում Ռուսաստանի և Նոր Նախիջևանի թեմակալ առաջնորդ Եզրաս Արքեպիսկոպոս Ներսիսյանի ձեռամբ։ 3 մարդ դպրական աստիճան ստացավ, 1-ը ուրար կրելու պատվի արժանացավ։ Սրբազան հայրն իր խոսքում ուրախություն հայտնեց, որ նորակառուց եկեղեցում շարունակվում են ձեռնադրություններ կատարվել, շնորհավորեց նորընծաներին, հորդորեց գործել նահատակ սրբի Ստեփանոս նախասարկավագի օրինակով և բարեխոսությամբ։ Թող Աստված զորավիկ լինի նրանց, թող Աստված հովանի լինի և օրհնի, որ իրենց կոչումին ընդառաջ հաստատուն մնան իրենց ուխտի մեջ և իրենց ամբողջանվեր ծառայությամբ զորացնեն, պայծառացնեն, ուշենացնեն եկեղեցու մեջ հավատացյալների կյանքում հոգևոր աշխուժությունը։ Աստծուն կարելի է ծառայել ամեն կերպ, ամեն ձևով, ամեն տեսակի ծառայություն Աստված ընդունում է։ Ուղղակի պետք է լինել անկեղծ ծառայության մեջ և առանց պայմանի։ Գիտեք, ինչ ուրախություն եմ ուզում կիսել ձեզ հետ, այնպիսի ջերմ զգացողություն ունեմ, որ տուն եմ վերադարձել։ Կան հայեր, ովքեր ուրիշ կրոնական խմբավորումների անդամ են, ես ինքս էլ այնտեղից եմ եկել, տուն եմ վերադարձել և դա մեծ ուրախություն է։ Շատերը չեն գիտակցում, թե հեռանալով ինչ են կորցնում, իսկ այն մայրական խնամքն ու ջերմությունը, որ զգում եմ այստեղ, ուրիշ ոչ մի տեղ չի եղել։ Հայերեն խոսել սովորեցի, բայց ժամանակը ցույց տվեց, որ դա այո կարևոր է, բայց ամենակարևորն այն է, ինչ սրտով է զգում։ Армянский выуч, как время показало, это важно, но, наверное, все-таки не главное. Главное, вот, наверное, то, что в сердце. Это стало чудно. Иван Шнурову и Ленин Старвец. Համոզվացեմ, որ կբազմացնեն, համոզվացեմ, որ մեր եկեղեցին իրենցով ավելի կամրապնդվի։ Թեմակալ առաջնորդ Եզրաս Սրբազանի ձեռամբ տարբեր տարիներին դպրական աստիճան են ստացել 8 և ուրար կրելու պատվի արժանացել 2 սպասավոր, ովքեր իրենց հոգևոր ծառայությունն են բերում Մոսկվայի հայկական եկեղեցիներում։ Մերի Հովսեփյան, Ալվարդ Նազարյան, Մեսրոպ Ավետիսյան, եկեղեցական կյանք։